հենց ստեից եկանք ու փորձենք պլանավորենք այդ աշխատանքները, որ հասցնենք 2026 թվականին կյանքի կոչել։ Հիմա, քանի որ վարչական ղեկավարը, պարոն Մխիթարյան, ավելի շատ հաշվություն ձեր հետ ու ավելի լավ է պատկերացնում գյուղի խնդիրները, ես կուզենայի, որ պարոն Մխիթարյանը առաջարկեր ինչ առաջարկություն ունի 26 թվականի համար ու ձեր հետ համատեղ քննարկենք։ Եթե ընդունելի է ու այլ տարբերակներ չունեք առաջարկելու, մենք գնանք այդ ծրագիրը փորձենք կյանքի կոչել։ Մխիթարյան ջան, եթե ինչ-որ առաջարկություն կա, ծրագրեր կա, որ ուզում ես ներկայացնես, որ 26 թվականն անեմ, խնդրում եմ ներկայացնես։ Ես մի քիչ ճոխ բաներ եմ ուզում, եթե անհնար է։ Չէ, ուրեմն Հանդանուար, հանդանուար սեցի կու դրանտեմ կետա 60 մետր է քելած, գելիս ասում է։ 60 մետր է քելես, կու տնից գելիս ասֆալտի վրա։ 60 մետր։ 60։ 60 լեչա։ Այս տարի։ Այս տարի մեզ հետ մալա, քսիկ ասֆալտ է, դու շատ գնաս, հաստատ կերես, տենաս։ Հաստատ տենաս։ Ժողովուրդ, մեկ էլ բան ենք ես մտածեմ, մի քիչ որ քանի կբերենք ես ոռոգման ծրագրի։ Բերեք մեր Եթե ոռոգման խնդիր կա, իմ առաջարկությունը բերեք ամբողջությամբ ու ավարտենք։ Խա, բերեք մեր Ջրովենյանի այդ խին բաննոր կա, էնի վերականգնենք։ Եթե էնի մոտավորապես 100-130 հեկտար բան ա, հող ա, վարել ա հող ա, էլի։ Մենք դուարել էտանք եկենք։ Բայց այդքան ջրեր, Ախր էդտեղ նման ա ցանավը, Վարձը կազմակերպել եք ուրիշ բան ա, ծրագիր հաստատել են ուրիշ բան ա։ Ես էդի ա կառաջարկում։ Ես քսի ամենալավ բանը մի հատ, որ այս կյանքում մի հատ բան գինա, որ ժողովրդի աչքի շատ լավ ա, կերևա շատ հաճելի ա, ասֆալտն ա, բերեք մի 3 կիլոմետր ասֆալտ փռենք եղի մեջ ոնց ինք առաջ։ Բայց դրանից ոչ դու եք օգտվից, ոչ ես։ Ուրեմն իմ առաջարկությունն ա, ժողովուրդ, ավելի մեծ կենսական նշանակություն ունեն էդի խմելու եւ ոռոգման ջրերն ա, որը որ բնակչի համար ինքը տեսանելի չէ, ինքը եթե խմելու ջուրը դու կառուցում ես, ինքը բնակչի համար տեսանելի չէ։ Ինքը մենակ այդ շինարարական պրոցեսն ինքը նայում ու առավոտ մոռանում ա, որտեղ շինարարական աշխատանք անում։ Բայց ինքը ավելի մեծ կենսական նշանակություն ունեցող խնդիր ա։ Եթե գյուղում կա նման խնդիր, ոռոգման եւ խմելու ջրի խնդիր, թույլ տվիր ավարտեմ նոր, էլի։ Ես համաձայն եմ, մեկ էլ այդ տարբերակները, խին չուգունի ընդհանուր են ջաճկից նոր կա, դրան էլ եմ համաձայն։ Դրան էլ իմ կող, էդ էլ ա լավ ծրագիր, շատ լավ բան ա, ու մի մեծ ա, մոտավորապես մի 7 կիլոմետր ա, 8 կիլոմետր։ Հեսա մի ամիս բան ա, կոպա ջուրը։ 170 ա, 140, 160 ա հերիք ա լավ ա։ Այ էդի ա լավ, էդի շատ լավ բաներ սիր, Հարո ջան։ Ես քո հետ համաձայն եմ, էդ գիծն էդի, էդ էլ ա լավ։ Իմ առաջարկություն էլ եմ ասում, պարոն Մխիթարյան, բերեք կամ միանգամից ոռոգման խնդիրը լուծենք դուրս գանք, կամ միանգամից խմելու ջուրը լուծենք դուրս գանք ու նոր անցնենք այդ կոսմետիկայի խնդիրները, նոր անցնենք ասֆալտապատում անենք, էս անենք, դրանք երկրորդական են, ավելի մեծ կենսական նշանակություն ունի, էլի եմ ասում, խմելու եւ ոռոգման ջրերը։ Եթե ունենք գյուղում մի հատ էլ, հա, մի հատ էլ միացրեց բան։ Էս երկու ճամփերք նոր եղավ, արդեն մի քիչ այդ ոնց որ էս կենտրոնական մասի վրա շատ ինքը բանենա լուսավորություն էլ կա։ Մեկ էլ կառաջարկեմ, որ մի հատ էլ լուսավորության ցանցին համեմատած ուրիշ տեղերում մեր մոտ թույլ է, էլի։ Չկա, ինչ Հա, բանով մի հատ այն ներքևով մտինք, Խաչմերիկով մի հատ մտինք, էս ասֆալտները որ տեխնիկայի դրա կողերը լուսավորություն է։ Մեկ էդի ա կառաջարկեմ, մեկ բանը Ջրովենյանի բանդը, էդ որ քսիկ ջուրին չխեր կա, բան չխեր կա։ Էս սեզոնին որ եթե մենք Ջրովենյանի բանդը օգտագործենք, մենք կառուցորեն մշակենք, եթե արդեն Շատ ճիշտ է, ճիշտ է։ Էդի ամենալավագույն բանը 128 հեկտար մաքուր ոռոգերինք մեր մեր խածն եկա ջրովեն։ Ապրի նայ։ Աշուն գարուն, այն գարնանացան, աշնանացանի ոռոգման, այսօր եթե գարին ծորանի ջրվի մեր դռները, որտեղ ունի ջրվի, աշուն գարուն մինչև կարտոնի սեզոնին, որ մենք կրնանք էդի մեր եղածին ջրին, արդեն այն սեզոնին ժողովրդի 40% էդա կարտոն է, դեռ շատ ուժա եկամուտ է։ 128 հեկտար։ Շատ լավ, շատ լավ տարբեր է։ Լավ, մի վայրկյան, այնտեղ 40-50 տուն է սեփականաշնորհի, բայց 100 տնից եղել է վարձակալությունը, ինչ տարբերություն։ Դու կօգտվես, դու էներգիա կօգտվես, ես կօգտվեմ։ 90% էդտեղ կա։ Սա գոր չկա։ Գոր սա լատինամիջակ սիստեմ։ Մի հատ այսպիսի հարց, այս տարի մենք խնդիր ունեցանք, Խաչքերի նոր դրզգի տարիցքի կա։ Ոխին չուգունի կծերնոր ոստներով։ Այս տարի խնդիր ունեցանք, այդ ժողովրդի ջրել է պաղավ, մի քանի տուներ գիգեր իրար մեջ հազիվ 7 գիգեր։ Խաչքերի գիծը։ Հա։ Խաչքերի գիծը դեռ մեկ չես վաղ ծախսել զոռ է։ Մի եթե թաղամասը գծի մեջ որ ասֆալտ է, այդ գծի մասին կարելի է մտածել, որ դեռ այդ խնդիրն է եղել, այդ գիծը վթարային։ Խաչքարի գիծերն են ասֆալտին, այդքան ես գինամ, բանը։ Գծի տարի դոժվոր գելի, Հա։ Որ մեջ կտրակի, սա դրվել արդեն ծխում է, չկա։ Ես համաձայն եմ, բայց Գերձիկի Խաչքարի գիծը, Խաչքարի ջրի քանալը գորջա, այն քանալը չէ, էլի որ ուստի Էդ էլ ուզենք զենք, էդ էլ ուզենք զենք, այն քանալը չէ, որ ապահովա ժողովրդին։ Դա կարելի է մի հատ ինչ-որ տեղից կոնկրետ այն սալով աղբյուրից, դենտերից է, նոր արդի մոտով էդտեղ բերեմ միշկան դե դույն է տվեցրի, էդի կերտ նորմալ է, Ես կառաջարկեմ ավելի ուրիշ տարբերակ, այսինքն իրա ավելի լավ հասկանաք, չեմ ժողովում, ես կառաջարկեմ, որ այդտեղ այդ ընդհանուր է, Խաչքարն էլ ինքա լցվի մեկ տեղ բասեին, նախկի բասեին որ կա, թեկուզ մի հատ ջրպան է։ Այն մյուսն էլ իկա լցվի մեկտեղ, այդտեղից եթա։ Եթե այդտենց աշխատի, ես համաձայն եմ դրա Էլի 243 բասեին։ Ավելի փոքր սարք։ Փոքր է սարքը։ Փոքր է սարքը։ Բասեին թողել։ Իրան մխիթարյան, մեր Խաչքերի աղբյուրին չի կդրեց։ Եթե ջրագծի սարքելու խնդիր է, եթե Որովհետև գիծը չաշխատի։ Ինա մեր Խաչքերի աղբյուրի հարցը 50 տարի աղբյուրին չի կդրեց։ Աղբյուրի ջուրն իրենք դույն է դի բան գրունտային ջուրը, էլի։ Գրունտային ջուրա ցավը տանում։ Սալով աղբյուրի ջուրը գրունտային ջուրը ամառվա ընթացքում էլի Չկա, դանի համար կարող է մի Ոչ, դե հարցման չէ, էլի չտեսել։ Մի հատ մգնցեցեք ջրովեյան, լուսավորություն թե չուգունի բանը, որ մի անգամից շատ վաղ դնենք, պրծիկ մարտի մեջ։ Պրոստը մեր կախտոց ջրովեյանորեն ջուրը մեր ջուր կդրի տարան գիտե ինչ։ Մենք չկդրինք տանենք, մենք էդի կօգտագործենք։ Ջրովեյանի ոռոգումը ճիշտ։ Իսկ իմուն քումուն չկա այնտեղ մզիր գոլան։ Ինչի՞։ Մգետ մենք մեր գեղի փողով տնինք այդտեղ առումսարտին գոլեցի վաղ չեմ ասել կան Այդտեղից գոլեցին այդտեղից չկռնատան։ Որի՞։ Գոլեցին ուրտեղից կտանա, որտեղից։ Դի դաշտի միջով ա գնցի։ Նայեք, տեսեք, մեր մոտեցումը ինչ է առնովաբար, մենք ասում ենք, եթե կարծենք, այնտեղից կարող է 10 գոլեցի էլ տան, ավելի լավ է, մենք вообще այդ 100 հոգով չօգտվենք, ինչա 10 գոլեցին չօգտվի, էդ էլ նորմալ մոտեցում չէ։ Արա, չնայած չեմ պատկերացնում տարածքը, չգիտեմ, կարան օգտվեն թե չէ, բայց նաև այդ մոտեցումն էլ սխալ է, այն ինչ գոլեցի թող չօգտվեն, մենք 100 հոգով Ես ժողովուրդ, իմ համար ես մի բան ասեմ, էլի, ես որ եկա այստեղ միամիտ չեմ ասեցի, իմ ծրագիրը պրծել։ Ես որ վերջի անգամ ընտրվա, վերջ Աբե ջան, Աբե ջան, մի վայրկյան իրար հասկանաք, հետո վերջի անգամ որ ընտրվա, եթե կարող եմ արտեղի գիշա, ես մանկապարտեզ խոսում իրա տեղ ու ոռոգումը բերեմ խոսում իրա տեղ։ Մգա ես իմ կարծիքով, ես ստերի մեկ ստերի գարուն կունենամ մոտավորապես 95% ավելի լավ ոռոգում։ 95% ուրիշ տարվա համեմատ։ Ստերվա ոռոգում։ Հա։ Էդից ունենան, մկա դրա համար կսի միաս էս անգամ կուզիմ ջզի ջուզի ձորի։ Կսիմ առաջարկեք լավն, ես էլ լավն էնի։ Իմ մտածելակերպը դենց է։ 90-ին Աբե ջան, ես քեզ մի հատ բան ասեմ։ Չգինաս վաղը ինչ կա։ Վաղ չէ միսօր, ես ալ վաղ չէ միսօր ինչ կկա։ Բայց եթե կա ծրագրի, խոշոր ծրագրի հաստատման հնարավորություն, բերեք այն թանկ բան են։ Այն թանկը, ես քո հետ համաձայն եմ։ Անդեմ սրանց միջի այն որոշումը քանի կիլոմետրի մասին է խոսքը։ 5 կիլոմետր։ Այդ թանկ այդ որոշումները 7 կիլոմետր է։ Սարքվի։ Որպես ոռոգման սարքվի, որ այդ ջուրն ավելի շուտ է դա ջրի, խմելու ջրի ոռոգման հարցերը ավելի շուտ լուծվի, քան ասֆալտն ավելի ճիշտ չէ։ Դե մի 97-րդ ես որպես համակարգ աշխատող, ջրի մեջ աշխատող ինչ որ կենա, եթե լուծվում է, Բերեք մի հատ ուզեմ սենց բան է, բան տնիկ բան, բերեք ջրագծի բերեք, խմելու ջուր է, էնի կյանքի հետ էլ կապ ունի, չուգուն է։ Ես համաձայն եմ, ավելի լավ Ես 72 տարեկան, ընթացքում Այդքան թվով բավարարի ջուրը, էսի գործող հին ցանցն է, մոտավորապես պատկերը պատկերացրա գործող հին ցանցը ոնց է, ու լուծումը առաջարկի։ Ինքը պետք է կատարի հիդրավլիկայի հաշվարկ, համապատասխան հիդրավլիկայի հաշվարկով նոր ինքը լուծումը տալիս է։ Կարող է հիմա մենք քննարկենք, ասենք, տանենք, բերենք, բերենք, ստանանք, բայց նախագծում իր հաշվարկներով տակով ավելի լավ ստանանք հիդրավլիկան ճնշումներն ավելի լավ ստանանք, քան վերևը։ Դրա համար այդ մասը մասնագետները ուսումնասիրելու են ու վերջնական լուծումը տալիս է մասնագետը։ Всё, բերեք տենց էլի ջրագիծն է ընտրում։ Ջրագիծ ընտրեք, ավելի կարևոր անձնական։ Չի կարող։ Որոմա խմել ջուրագին մեքենան միշտ պահել։